Մակրոնի կոալիցիան խորհրդարանում կործրեց բացարձակ մեծամասնությունը, ընտրությունների արդյունքը ավելի շատ հարցեր է առաջացնում, քան պատասխաններ է տալիս։ Իշխող ուժը սովորակում է հիմնախնդիր, որը պետք է լուծել։ Մեր երկրի համար ռիսկային վիճակ է, հատկապես հաշվի առնելով այն խնդիրները, որոնց պետք է դիմակայենք ազգային և միջազգային մակարդակներում։ Ամեն դեպքում պետք է հարգենք այս քվեարկությունը և հետևություններ անենք։ Երկրորդ տեղում ձախակողմյան կոալիցիան է, Դաշինքի համակիրները տոնում են հաջողությունը, առաջնորդներն էլ հայտարարում, որ սա Մակրոնի կատարյալ պարտությունն է։ Անսպասելի և անկանխատեսելի վիճակ է, մենք կարողացանք մոտ մեկ ամսում հասնել մեր առջև դրված քաղաքական նպատակին։ Նոր խորհրդարանում մեծությամբ երրորդ խմբակցությունն աջ ծայրահեղականներին է, սա կուսակցության պատմության մեջ լավագույն արդյունքն է, հիմա ազգայնականները կունենան 10 անգամ ավելի շատ մանդատներ, քան ընտրությունից առաջ։ Խոսելու ենք միգրացիայի, անվտանգության և գործազրկության մասին, հայտնելու ենք ձեր մտքերն ու անհանգստությունները։ Նոր խորհրդարանը երբեք այսքան մասնատված չի եղել, բայց այս փուլում սա Ֆրանսիայի քաղաքական դաշտի և հասարակական տրամադրությունների գուցե ամենաճշգրիտ արտացոլումն է։ Նանե Մանուկյան, ժամը լրատվական։